Որտեղ կատարվել է բարդ իրականացնող մարմնի կողմից։ Այս առումով կարծում եմ, որ ապացույցը պետք է ճանաչել անդրադառնալի։ Ուսուցիչ պարապմանը դոկտորս Պարոն Սիմոնյանը մարմնաս ներկայացրեց մասնավոր ցանագրաժումների վերաբերյալ արկադատական պրակտիկան կայուն նախադեպային իրավունքը, որը նաև հարստված է միջազգային մարդիկների եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի վրա։ Ես ուզեմ հարցի քննությունը նաև փորձենք համադրել մեր օբյեկտիվ իրականությունում արկա մեկ այլ համանման դեպքի հետ, որպեսզի նաև ընկանենք պետության մոտեցումը այս հարցի շուրջ։ Տեսեք, պահպաշտ դատարան մոտ մի երկու-երեք շաբաթ առաջ Բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահ պարոն Վարդազարյանը հրապարակեց մի ձայնագրություն, պնդելով, որ ձայնագրության հեղինակը ինքն է, բացահայտեց այսինքն հեղինակը, որտեղ որոշակի խոսակցություն էր տեղի ունենում պարոն Ժարգիրյանի մասնակցությամբ, Բարձրագույն դատական խորհրդի մեկ այլ նախկին նախագահի մասնակցությամբ։ Որոշակի խոսակցությունը նաև նույն դատախազության տեսանկյունից, ըստ որի պաշտոնական հաղորդագրության ձայնագրությունում հնչող ուրեմն խոսակցությունների մասով դատախազությունը դիմել է քննչական կոմիտեին, որպեսզի քննություն իրականացվի, կա նաև նախնական քերաիրավական գնահատական պահանջով որոշակի ինչ-որ դեպքում, բայց ամենևին դրա մասին չեմ խոսում։ Տեսեք, պաշտպանական դատարան բարձրագույն դատական խորհուրդը մերժեց Գագիկ Ջանգիրյանի նկատմամբ կարգախոհական վարույթ հարուցելու հարցը նույնիսկ, վարույթ հարուցելու հարցը, այն պատճառաբանությամբ, որ կարգախոհական վարույթ հարուցելու համար առիթ առաջարկվող ձայնագրությունը մոտարված է։ Ես ուզում հիշեցնել, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի տեսանկյունից բարձրագույն դատական խորհուրդը Երևան քաղաքի ընդհանրապաշտպան դատարանը դատավոր Մարգարժան Մնացականյանի նախագահության, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, դրանք բոլորը բնորոշվում են մեկ տերմինով՝ պետություն։ Ինչ է ստացվում։ Մի դեպքում պետությունը հրաժարվում է ավելի նվազ խստության հարկադրանքի միջոց կիրառել մոնտաժված ձայնագրության հիման վրա, մեկ այլ դեպքում պետական մեքենան, ռեպրեսիվ, այսինքն հարկադրանքի մեքենան, բարիս լավ դերական իմաստով ամբողջ պատով աշխատում է, որպեսզի նույնանման մոնտաժված ձայնագրության հիման վրա անձին ավելի խիստ, ավելի դաժան մարկադրանքի ենթարկի։ Ու նաև այո, պահի կանանքի տակ, կանանք կիրառելով որպես պատիժ։ Ես ուզում եմ անպայման դատարանի քննարկման առարկադառնա այս հանգամանքը, ինչու պատվաշան դատարան, որովհետև ես ստիպած եմ կրկին խոսել այս գործի քաղաքական ենթատեքստի մասին։ Իմ գործընկերը պարոն Սիմոնյանը, խոսելով վճռապետ դատարանի կողմից նախանշած չափորոշիչների մասին, մի չափորոշիչի մասին ասեց, ինքի վստահեց, որի անունն է Շարժահիթ, գաղտնի ձայնագրության Շարժահիթ։ Վճռապետ դատարանը, մարդու իրավունքների եվրոպական դատարանը այս Շարժահիթի մասով հետևյալ դիրքորոշում ունեն, ասում են, այդ Շարժահիթը կարելի է իրավաչափ, եթե օրինակ նպատակ ունի կանխել ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություններ, մասնավորապես տերորիզմ, չգիտեմ, մասսայական ոչնչացումներ, տրաֆիկինգ եւ այլն, եւ այլն։ Նման իրավաչափ նպատակի մասին կարող է խոսել, օրինակ, երբ անձը ձայնագրավում է անուն գաղտնի իր մասնակցության խոսակցության, որպեսզի հետագայում պաշտպանի իր նկատմամբ մեղադրանքներից։ Գործընկերս նաև նշեց, որ վարորդի որևէ մասնակից արտագործի փաստերով չի հանդիսանում է գաղտնի ձայնագրության հեղինակը, այսինքն առնվազն այդ նպատակը չկա։ Իսկ եթե նպատակը ծանր կամ առանձնապես ծանր հանցագործությունը կանխելն է, խնդրում եմ ասել, որն է այն ծանր հանցագործությունը, որի մեջ հիմա մեղադրվում է Ավետիք Չալակյանը, կամ ով է իրավաչափ նպատակը ունեցել, ով է բարի մարդը, բացահայտեք մեզ այդ բարի մարդու անունը, հասկանաք, ով է նպատակից ելնելով զբաղվում մասնավոր խոսակցությունների գաղտնի ձայնագրավում։ Երբ մենք խոսում ենք այն կանխավարկածից, որ հնարավոր է սա իրականացվելա պետական մարմինների կողմից, մեր արտահայտությունները մերկապահանջ չեն, որտեղ ես ուզում հիշեցնեմ, որ նույն Գագիկ Ջանգիրյանը հանրային հեռուստատեսության եթերում Պետրոս Ղազարյանի մոտ հաղորդման ժ
ժամանակ արեց պնդում, ասեց, որ Ավետիք Չարաբյանի մասնակցությամբ այդ գաղտնի ձայնագրությունը ի տարբերություն իմ գաղտնի ձայնագրության իրականացվել է դատարանի որոշման հիման վրա, այսինքն օրենքով սահմանված կարգով։ Մենք ուզում ենք հասկանանք, պարոն Գագիկ Ջահանգիրյանը որպես այդ ժամանակ բարձրագույն դատական խորհրդի նախագահ, որը իրավունք չուներ բնականաբար ըստ դատական օրենքի և սահմանադրական օրենքի այլ գործի վերաբերյալ հրապարակային կարծիք հայտնել, եթե ինքը մասնակիցը չէր դառնում։ Բայց իրեն որտեղից այդպիսի ինֆորմացիա։ Միգուցե եղել է պետական մարմինների կողմից գաղտնի ձայնագրությունը անելու ուրեմն գործողությունը, բայց իր արտացոլումը չի գտել գործի նյութերի մեջ։ Ինչու՞։ Պարզ պատճառով, որովհետև պետական իշխանության մարմինները չէին կարող գաղտնի ձայնագրությունը անել, որովհետև սահմանափակված էին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Չէին կարող, որովհետև պետք է ծանր կամ առանձնապես ծանր հանցագործությունների համար իրականացվեն այն օպերատիվ հետախուզական միջոցառումները, որոնց մեջ ներառվում է օրինակ այս մասնավոր խոսակցության գաղտնի ձայնագրությունը։ Երբ մենք խոսում ենք շարժունեթի մասին, ես արդեն նշել եմ, մենք խոսում ենք քաղաքական ենթատեքստի մասին։ Ինչու՞, որովհետև գաղտնի ձայնագրությունը պատվաշան դատարան, որի աղբյուրը բացահայտված չի, առաջին անգամ տեղ է գտնում իշխանական պրոպագանդայով հայտնի դրատական կայքում, fake դրատական կայքում, ես բարձ չեմ վախենա, որովհետև fake ասելով նկատի ունեմ զարգացային դրատության մասին օրենքի իմաստով չնույնականացվող դրատական կայքի մասին։ Այսինքն պատվաշան դատարան, երբ մենք նախաձեռնության շրջանակներում միջնորդում էինք, ասում էինք եկեք մեդիանյուսի անձնակազմին կամ տնօրինությանը հարցաքննենք, նպատակ ունենք նաև պարզելու այդ թվում ձայնագրության աղբյուրը, հասկանայինք ձայնագրության աղբյուրի հեղինակը մեդիանյուսն է, թե չէ։ Որովհետև օրինակ եթե մեդիանյուսն է կամ մեր պնդման մեդիանյուսի հետևում կանգնած անձիկ, ուրեմն իրենց ձայնագրություն անելու շարժառիթը ոչ թե եղել է ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություն կանխել է, այլ քաղաքական ուրեմն շարժառիթներ պարոն Չարաբյանին ուրեմն սևացնել է հանրության հարկեր։ Վերադառնալով պարոն Սիմոնյանի ասած անկյունաքանային ամենակարևոր հանգամանքին, մենք հայտարարում ենք, որ Ավետիք Չարաբյանը զրկված է եղել և նախաքննության շրջանակներում, և հիմա այդ գաղտնի ձայնագրությունը արած անձին հարցման ենթարկելու իրավունքից, որը ուղղակիորեն հակասում է մարդ իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի 3-րդ մասում նախատեսված երաշխիքները, որոնք նաև իրենց արտահայտությունն են գտել բնականաբար մեր սահմանադրության մեջ, նաև քրեական դատավարության օրենսդրությամբ, որտեղ աղբյուրի անհայտ լինելը, աղբյուր ապացույցի անդրադառնալության ուղիղ պարզ հիմք է։ Այսինքն ապացույցների անդրադառնալության հարցի վերաբերյալ, եթե կան